Աստված օգնական սրբազան, ինչպես կմեկնաբանեք ձեզ պաշտոնանկ անելու կաթողիկոսի որոշումը։ Մենք երեկ հայտարարություն ենք տարածել 10 եպիսկոպոսներով Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու բարեկարգման հանձնաժողովով։ Դուք չեք պատրաստվում առաջնորդարանից հեռանալ։ Մենք ասեցինք, տարածել ենք հայտարարություն, որտեղ նշված է, որ որևէ տնօրինություն, որևէ կոնդակ, որևէ որոշում, լինի ժողովական կամ անհատական, չենք համարում լեգիտիմ։ Եվ կարծում եմ նաև տեղյակ եք Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարությանը, որ լեգիտիմ չէ կաթողիկոսի աթոռը զբաղեցնողի որևէ որոշում։ Բայց վարչապետն ի՞նչ կապ ունի, ախր դուք դա լավ գիտեք, չէ՞ սրբազան, եկեղեցին առանձին է կառավարվում։ Մենք վարչապետը իբրև պետության ղեկավար, իսկ մենք 10 եպիսկոպոսներով Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու բարեկարգման հանձնաժողովի անունից տարածել ենք հայտարարություն։ Եվ Մայր Աթոռի հայտարարության մեջ նշվում է, որ դուք ճնշել եք թեմի եկեղեցականներին, ինչ-որ բան եք պարտադրել, սա ինչպես կմեկնաբանեք, ինչի մասին է խոսքը։ Կեղծիք, Մայր Աթոռի կողմից տարածվող հերթական կեղծիք, այդպես կմեկնաբանեմ։ Եվ սրբազան հիշարժան դառնում են տեսանյութերը, որտեղ դուք նայում էիք ոստիկաններին, ասում էիք՝ ում եք ծառայում, էս ինչ եք անում, երբ որ Մայր Աթոռ էին մտել։ Հիմա ի՞նչ փոխվեց։ Չգիտե ինչ է կատարվում։ Երբ որ իմացա ինչ է կատարվում, երբ որ իմացա, որ հայ եկեղեցին դարձրել են գործիք, ոչ միայն հասկացա, արդեն որոշ տևական ժամանակ այդ կասկածը, այդ անվստահությունը ունեի, որ մենք դարձել ենք կցորդ քաղաքական ուժերի ներքին, եւ երբ որ հասկացանք նաև, որ դա արտաքին թելադրանքով է, որ 5 տարի հայոց եկեղեցին տառապում է ուղղակի անհասկանալի կերպով քաշված լինելով քաղաքական կյանքում, որը երբևէ չի եղել, չենք ունեցել մենք պատմականորեն նման նախադեպ։ Հայ եկեղեցին երբևէ սեփական պետության դեմ չի պայքարել։ Մենք ունեցել ենք շրջան, գրեթե 1000 տարի, երբ հայ հողի վրա չենք ունեցել պետականություն, եւ հայ եկեղեցին ամեն ինչ արել է հանուն պետականության, հանուն այդ տեսիլքի, հանուն այդ երազանքի։ Այսօր ունենք պետություն եւ պայքարում ենք սեփական պետության դեմ։ Ես չեմ կարող կիսել կաթողիկոսի աթոռը զբաղեցնողի հայացքները։ Բայց ասում են, Տեսեք, կներեք, կներեք, լսեք։ Ուրեմն մենք ուխտ ենք արել, որ պիտի պաշտպանենք, ես իբրև եկեղեցու հոգևորական ուխտ եմ արել, որ պիտի հավատարիմ մնալ հայ եկեղեցու վարդապետությանը։ Այս խնդիրը սկսեց այնտեղից, երբ որ հրապարակվեցին Արշակ արքեպիսկոպոսի վերաբերյալ անպարկեշտ բնույթի տեսանյութեր, խոսքը սկանդալի մասին է, եւ կաթողիկոսը տևականորեն քայլեր չձեռնարկեց եւ դիրքորոշում հայտնելու։ Փորձաքննությունն էլ անտեսեց, մեր խնդրանքները, մեր հորդորները լրիվ անտեսեց։ Ես ուխտ եմ արել հայ եկեղեցու հավատքը պաշտպանելու, այստեղ իմ հավատքը աղավաղված է։ Կաթողիկոսը, այլ խոսքով ասած, շեղված է ուղիղ վարդապետությունից։ Մյուսը, մեր ուխտը վերաբերում է նաև մեր պետականությանը, մեր հայրենիքին։ Ես չեմ կարող կիսել օտար երկրի շահերին ծառայելու իր ընթացքը։ Դուք տեղեկություն ունեք, որ կաթողիկոսը օտար պետությանն է ծառայում։ Ես տեղեկություն ունեմ եւ բազմիցս հայտարարվեց, որ իր եղբայրը եւ ինքը գործակալներ են։ Բազմիցս հայտարարվեց երկրի բարձրագույն ամբիոնից։ Բայց ապացույց չներկայացվեց, կներեք։ Եղբոր վերաբերյալ թուղթ հրապարակվեց, չէ՞։ Իսկ կաթողիկոսը, ոչ կաթողիկոսը, ոչ էլ եղբայրը, ոչ հերքում են, ոչ էլ դատի են տալիս։ Թող դատի տան։ Դե գուցե Գարեգին երկրորդը ամենայն հայոց հայրապետի դիրքերից է նայում այս ամեն ինչին ու ասում է, որ դե իմ զավակներն են, հիմա կարող է սխալել, թույլ տան, ինչպես դատի տամ։ Գուցե դիրքերից է նայում, որ դատի չի տալիս։ Չեմ կարծում, իսկ երբ որ շինարարների հետ խնդիրներ են ունենում, Այդ ինչպես է ստացվում, որ մտնում են դատարան, չեն նայում, որ իրենց զավակների հետ գործում են։ Կամայակ շինարարների, այո։ Դատի է տվել կաթողիկոս։ Բազմիցս դատեր կան։ Հայ եկեղեցին գնացեք հետաքրքրվեք։ Բազմաթիվ դատեր ունի դատարաններում։ Տարբեր հարցերով, կլինի հողային, կլինի գույքային, կլինի շինարարների հետ կապված։ Ինչի մասին է խոսքը։ Այդ ժամանակ չեն մտածում, որ իրենց զավակներն են։ Կամ ես ասեցի, չեմ ուզում այստեղ շատ ծավալվել, երկու հիմնական պատճառ ունեմ։ Ուրեմն առաջինը, իմ ուխտը վերաբերում է մեր հավատքին։ Երբ որ սրբապղծությունը հովանավորվում է, այլ խոսքով, երբ որ դու չես պատժում, նշանակում է հովանավորում ես, երբ որ անտեսում ես ամեն տեսակի փորձաքննություն, եւ երբ որ մեր պետականության հանդեպ կատարվում է ոտնձգություն, մեր ներքաշված լինելը քաղաքականության մեջ ես համարում եմ ոտնձգություն մեր պետականության հանդեպ, կապ չունի ով կլինի օրվա իշխանություն։ Դա մեզ մեծ հաշվով չպիտի հետաքրքրի։ Իշխանությանը ընտրում է ժողովուրդը։ Ումը կընտրի ժողովուրդը, մենք պարտավոր ենք նրանց ընդունել իբրև պետությունը ներկայացնողներ։ Այսքանը կներեք, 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 մի բան էլ ավելացնեմ։ Եվ եթե կաթողիկոսը չէր ուզում, որպեսզի այս 10 եպիսկոպոսները բողոքի ձայն բարձրացնեին, թող չհրապարակեր Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի վերաբերյալ նյութերը։ Կաթողիկոսն է հրապարակել։ Կաթողիկոսի հրահանգով է հրապարակվել։ Կաթողիկոսն է, չէ, մի րոպե, մի րոպե, աղմկահարույց բան եք ասում, այսինքն դա կաթողիկոսն է նկարել, մի րոպե։ Կներեք, քննչական կոմիտեն ունի հարուցած գործ։ Հա։ Ինչ է, ինչի հիման վրա է հարուցել։ Համացանցում հրապարակ։ Կներեք, համացանցում կա, չէ՞, նաև տեղեկություն, թե այդ արտահոսքը որտեղից։ Կոմպրոմատներ ունի կաթողիկոսը հոգևորականների վրա։ Իհարկե։ Կներեք, այս շրջանում, խնդրում եմ թույլ տվեք։ Խնդրում եմ, այո, ձեր հետ։ Ասում են, տեսեք, այս շրջանում մեր դեմ ամեն տեսակի հերյուրանքներ, չգիտեմ, լուտանքներ, բամբասանքներ, ինչ ասես տարածվեց։ Ես չեմ կարծում, որ դուք այն կարծիքին եք, որ այդ պատվերը տրվել էր մեր դեմ։ Չէ, չէ, դուք են մի թեմայից շարունակեք խոսել, Սրբազան, ասացիք, այսինքն կաթողիկոսը տեսախցիկներ է դրվել կաթողիկոսի իմացությամբ։ Կներեք, չգիտեմ ով է դրել, եթե չէր ուզում այս ամեն ինչը, թող չհրապարակեին, որովհետև շատ նեղված էին, երբ որ Արշակ Սրբազանին չէին ձերբակալել, ընդամենը երկու արքեպիսկոպոս էր ձերբակալվել, շատ նեղված էին ու սպասում էին, թե երբ պիտի Արշակ Սրբազանին ձերբակալել։ Ուզում եք ճշմարտությունը իմանալ, գնացեք հետաքննեք։ Դե պատմեք։ Շնորհակալություն, պատմեցեք։ Ներողություն, մենք մի քանի հարց ունենք, Սրբազան։ Սրբազան, եւ դուք լսել եք, որ հանրության մի շրջան, հա, մի մաս կա, որ ձեզ 10 եպիսկոպոսներից անվանում են տիրադավներ։ Սրան ինչպես կարձագանքեք։ Ովքեր մեզ անվանում է տիրադավ, նա հայրենավաճառ է, հայրենադավ է։ Հիմա դուք Դա պատրաստում եղավ պատասխանը։ Դուք հիմա պատրաստում եք լքել թեմը, քանի որ ազատված եք եւ նոր հոգեվորական է այդտեղ նշանակված։ Ի դեպ, այս թեմը հենց կաթողիկոսի կողմից պատրաստում եք դուրս գալ։ Վանեցյանը, ԱԱՑ նախկին տնօրեն, հարցազրույցներից մեկում ասաց, որ գիտենք այս հոգևորականների վրա ինչ կոմպրոմատներ կան։ Գիտեր, թող ժամանակին ինքը զբաղվեր։ Ձեզ չեն վախեցրել կոմպրոմատով։ Բացատրեք։ Մենակ հարգանք։